100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում։ Ինչ վերաբերում է կանաչապատմանը, շատ կարճ առաջադառնամ, համայնքային բոլոր այն հատվածները, որոնք որ խոշոր համայնքային հողեր ունենք այս պայի դրությամբ, մենք դիտարկում ենք կանաչապատման նոր գոտիներ, անտառներ տնկելու համար։ Նորքում հայտնաբերել ենք 9 հեկտար, Նորքի լանջին այդ 9 հեկտարը դառնալու է կանաչապատ գոտի։ Մոնտե Մելքոնյանի Երևան պարկի հատվածում, այդ ամբողջ 150-157 հեկտարը, այդտեղ ունենք ծրագիր մեծ անտարտնկման կանաչապատման և այդտեղ ունենք ծրագիր կենդանաբանական այգին տեղափոխելու նոր ֆորմատով, կենդանիներին ավելի լավ պայմաններով, ավելի բաց պայմաններում պահելու համար, որովհետև մեր եղած կենդանաբանական այգու պայմանները դա մեզ թույլ չեն տալիս։ Եվ այս անտարտնկման աշխատանքներ այս պայդրությամբ ունենք Եռաբլուրում, ունեցել ենք Սարալանջում, Համալիրի տակ, այգիներու բոլոր, որոնց մասին խոսել ենք, այդտեղ իրականացվում են թարմացումներ, այսինքն բոլոր են հին Տիկին Խաչատրյանի նշած տարբեր կաֆեները քանդվում են և հնարավորինս ընդլայնվում են կանաչ գոտիները, որովհետև մենք Երևան քաղաքում միջին երևանցու համար ունենք ընդամենը 4 քառակուսի մետր կանաչ տարածք, դա լավագույն հաշվարկներով։ Մինիմալ ստանդարտը 8 քառակուսի մետրա, դա նշանակում է, որ Երևան քաղաքում մենք կրկնակի անգամ, որպեսզի մինիմումին հասնենք, կրկնակի անգամ պետք է կանաչապատման ծավալները ավելացնենք։ Շնորհակալ եմ։